Bozzi takadok, jo pa. Ես արդնտան մազը երկար խերկը կարջ, ասմա ինքը ասմա անում են, յա, հա ասմա վիոլա ջուրը ասենք կոմիտաս ես ինչ շենքի ջուրը պադելա, դոգը ընդեից ասմա իթուն բացում են, հավատ մեկ ժորդ, Ես երգիրը չոպովից աստված, ես երես, հարա տենց հիվաններ կան է ուղերից ու դրան նայմ են, դու նրան ովա կլրի տեղը դնամ նրա բերանը ժաշտան, ասվա մարդիկ զանգում են, հարցին գուծում են, հարա գյոտը որ գյոտա խոս մասոր սանցերով բան, մարդիկ կան նայմ են, զեկուցում են, ասենք ինվորմացիակարը և զուգատիպություն ունի, ասենք հարցի լուծում են տալի, այդ նշանակում է այդ բորզի տղեն, հա, միակ բան է այդ կլիր ծծովը, որ բան էր արի, գործտվեց մուլտոյի վրով, մուլտո կարում են բրնեն օդից, որ հարածը բանի նման չինչ արել, առևանգած մարդում տանում նկարում են, ասում են, նայեք առևանգել է, առևանգած մարդում տանում մորը ծծսնում, կդրում միտեղ կծում տողում հետում են, Հեցիտ էր, վանդակի հուշ էր, ծեբերն իրա ոտով եք են, պրոստը երկու թատալուշ են տալի հայրական ապտակ, ասում են մերը տունև խեզ գերըմ մեր կրվում բան, դե մի ասա, որ դու քո մորն էր կունըմ, էր վատ բանա, չոքըցրեն են էլ բոզի տղանա, արդեն, այդենց բաներից են ուղեղի տրամատանում, այդ արդեն ուղեղի տրամայան, չոքած, բոզի տղայա, չոքի ասմա, որ հա, ասմա, իմ մոր հետի բան ես են, մել կյանքում արդեն սուչի տելացա, ու դրա համար մարդ են դադում, զպրուստը զարմանում եմ, ադվակատ չի ունեցե ինչ նուլտոն, նատուր էր, ես ինք դատարանում էր, ես այդ դատավոր, որ դու որից գրիպ չես, Հիտով իդրոն տես է, ովա գողց է, որդից են գողց է, է բոզի տղայի դի նկարել ենք պրոստը, որ մարդիկ տենան են բոզի վաստակները տենան, որ առավ հաջորդը դուք է կրնելու, դուք չեք մնալու առանց պատժի, պատիժներ պատիժը միած սիլա են տալից, հետեր տոլի սիլա էլ չեն տալի, կացով խպումա ոտին, ասմարա ոտըտ, ենվի ոտըտ էլ, դաժը հարված էլ չի էլի, ասենք կապտուկներ կար բրեն, բրնության բաներ, դու բոզի տղայի կարա, ու ծծողի տղեն բագը աշտվեց, հետի լուբոյ մարդիկ դողը չներ, մի ուրիշ կլրիս գլոխներ, վիծոնով Հուստը պտի կլրի տեղ չտնեին, այդ դրվակա ասին լեին ինչ են կլրիս ինվորմացյան, նա ով ապոզի տղեն, նա ոտիս գլող հանցագործ ագարկի բալայացծող, բաց հետել այդ մարդ ինչ արե, որ դրան մեր գործն արե, դե կլիրս մամաները Համի որ բրնեմ, մուլտոյի նման չէ էլի, կլիրը սխրեմ բուգը, ասելու եք առավը անգելա, միատ կլրովս, որ խպեմ գլխին, ուղեղից ընցում ստանա, պտի ասեք բրնությունա, է դուք բրնեք, դուք բրնեք, դուք ձեր ձևով պատժ եք օրենքով, Վեց տարյա բոզի տղա շահիտը, իմ էլ ռուդոլ, շատերը դրան արդեն սաղտեղը ռուդոլ են ասում, շահիտ էր գրում, գրում էր շահիտ էլ երաբլուր էլ, ծիծյարնակա բերտ էլ ահացը, էլ ներքին գործեր էլ, զորքեր, էլ սահման էլ, զինվոր, բան մնաց որ չեր Երա բլուր կրվողին բա, ինչ բդի շակարակ լոր տանք ձերը, չի պատչում, սասեն գնատղա ջանցը ծելով մանարի։ Դրանով էլ բրնես բացայտես մերը ծծոսնելու է,
Հիմիկա դրա շանսը ավտո են վարը, եկա կրիական գոր, ինչի չեք բրնում, մուլտոյի կալիրը ծացեք, որսկի ոչ անանչնը ոչ էր գիտեմ ում տղեն ավովա, բա բրնեք արա, կալիրս բրնեք ծացեք, ձեր գործը մարդը անումա ու ից հույցա դնում, որ հաջորդ բոզի վաստակներ, մի արեք, մարդկանց մի կվուր մվուր գրեք, այս ենց չոքելու եք, ու դրամը մարդ են դատում։ Մերը կունեմ միատ վերանայում կարգինը դադապաշտան խորանա, այդ պետությունը կարալու է մուլտոյին փոխհատությունները տա։ Սխալ տեղը դատված մարդա։ Դա քաղաքական դատվածություն չէ, որ ասում քաղաքական հետապնդում, դա հազարապատիկ ավելի ուժեղ բան է, օդից մարդուն տարան փագին, ազանգնելով իտալի մի համաշխարհային ծծող ռոզիսների տակ երկրից թռած, կամ ինչը ազանգա տալի, անգջի թայը կդրել էին, որից քունելն են ցույց տվել, ինչն է, ընդամենը դա ստիրակչական բան, որ իբր նայեք բոզի վաստակներ, մի արեք, տես այսից բաց այդվելու եք, շատ դաժ ասեմ հայրենանվեր գործ, դա ստիրակչական, դրա համար մարդ եք տանում պագում, մորները ծծսնեմ, ավտո են վարը, գույք են ոչ ընչասրը դիտավորյալությամբ, էդի բաց այդ եք բրնեք, թե մենք էլ զանգենք, ասենք ծծող դոգ, կարող է բրնեն, էլ է ասա էլի, չէ, բայց խի զանգենք, էլ է ինքը ասմ էլի, ասմա վարողի կլիրը միշտ կանգուն էլնի, ձիկ էլնի, ինչ սիրում էլի կանգաս ձիկ կլիրներ ծծի, որից հանետ ավել էր բերոն են տղեն, կակոտ կլիրը, պատժեք, նով եք դուք արա ժաշտամ ես ձեր աբրացի վրեն, այսօր այսքանը, նեկակ կլգրիս գրխի նման նստած ոչ Իդրամնի շխկում, ոչ նվերներնի գալի, ես էլի, որդ կնել եք, որդ կլիրս ծծում եք, գնացեք ժաշտամ ձեր վրեն,